Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում տեղի ունենա քննարկում բնապահպանական խնդիրները եւ առաջարկող լուծումները քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերում խորագրով թեմայով։ Մեր բանախոսներն են Վագն Խաչատրյանը, Հայազգային կոնգրես ՀԺԿ Դաշինք պատգամավորի թեկնածու, եւ Հարություն Բաբայանը, ԵԼԿ Դաշինք պատգամավորի թեկնածու։ Մենք հրավիրել էինք նաեւ այլ կուսակցությունների եւ դաշինքների ներկայացուցիչների, որոնք որ տարբեր պատճառներով չեն կարողացել ներկա գտնվել մեր քննարկմանը, բայց ինչևէ մենք փորձենք երկու ուժերի ներկայացուցիչների միջոցով հասկանալ, թե ինչ լուծումներ, ինչ խնդիրներ են թիրախավորում ԵԼԿ-ը եւ ուրեմն ՀԺԿ կոնգրես դաշինքը, եւ ինչպես են այդ խնդիրները լուծելու։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Նայք, մեր հրավերընդունելու եւ ներկա գտնվելու համար։ Պարոն Խաչատրյան, սկսենք ձեզանից։ Հարց, Հայաստանում մի կողմից կան շատ, դրա մասին բարձրաձայնում են, բնապահպանական խնդիրներ, մյուս կողմից բավականին ինտենսիվ կերպով զարգանում է հանքարդյունաբերությունը, շատեր անգամ էքստենսիվ են դա համարվում, որովհետև կարծես թե մի փոքր այն հախուռն է զարգանում, եւ որտեղ որ հնարավորություն կա, որտեղ որ ինչ-որ մի փոքր, չգիտեմ, հնարավորություն կա գետնի տակից ինչ-որ մի բան հանել եւ վաճառել, կարծես թե դա իրականացվում է։ Ձեր ուրեմն դաշինքը ինչ բնապահպանական խնդիրներ է թիրախավորել Հայաստանում, որովհետեւ տարբեր մարզերում, հատկապես Սյունիքում, այդ խնդիրները բավականին սուր են արտահայտված, եւ ինչպես է փորձելու դրանց լուծումներ տալ։ Արդյոք հնարավոր է այդ ոսկե միջինը գտնել հանքարդյունաբերության եւ բնապահպանական խնդիրների ուրեմն լուծման տեսանկյունից։ Շնորհակալություն։ Վերջից ուղղակի մի անգամից ոսկե միջին գտնելու հնարավորություն կա։ Եվ համաշխարհային փորձ ենք ուսումնասիրում։ Համաշխարհային փորձը մեզ ասում է, որ հնարավոր է հանքարդյունաբերություն զարգացնել եւ բնապահպանական եւ շրջակա միջավայրի ազդեցությունը նվազագույնի հասցնել։ Համ եթե նվազագույնի չէ, բոլոր դեպքերում այնպիսի ավերիչ ազդեցություն չթողեր, որ հետագայում դա խնդիր դառնա ապագա սերունդների համար։ Ի վերջո ամենակարևորագույն խնդիրը սա է։ Եվ երբ որ նոր տեխնոլոգիաների եք ծանոթանում հայտարար բնագավառում, ես ձեզ ասեմ, որ բարձր տեխնոլոգիաների առումով ամենաշատ կիրառվող բնագավառը հենց հանքարդյունաբերությունն է։ Կլինի նավթ, կլինի գազ, կլինի մետաղական հանքավայրեր, եթե հետևում եք, դրանք նաև ոնց որ պատվիրատու են եւ իրենց գործունեությամբ նաև խրախուսում են հենց գիտության կամ տեխնիկայի կամ տեխնոլոգիայի զարգացման։ Սա շատ օբյեկտիվ գնահատական է։ Մյուս կողմից, այնինչ ազդեցությունն ունեն մեն իրենք շրջակա միջավայրի կամ բնապահպանական առումով ինչ խնդիրներ են առաջացնում, այս հրա գնահատման խնդիրն է, որ մինչև հիմա վերջնականապես լուծված չէ։ Նաև մասնագիտական առումով ինչ չափորոշիչներ վերցնենք, որոնց հիմա վրա գնահատվի այդ ազդեցությունը, եւ այդ ազդեցությունից ելնելով նաև ինչ միջոցառումներ պետք է արվեն, որպեսզի այդ բացական երևույթները վերացվեն։ Ասեմ, որ երի զարգացած երկրներում ոնց որ խնդիրը մի քիչ այլ ձևով են լուծում, գոնե եթե հիմա չկա այդ լուծման տարբերակը, ֆինանսական առումով ռեզերվներ են ստեղծում։ Այսինքն, եթե դուք շահագործում եք հանք կամ արդյունահանում եք որևէ հանքատեսակ, նախորդ նաև դրա վնասների հետ կապված ապահովագրում եք, գումարներ եք վճարում հատուկ հաշվին, կամ նույնիսկ, այսպես ասեմ, ապագա աշխատանքները, որ դուք պետք է կատարեք վնասների փոխհատուցման առումով, էլի հատուկ հաշիվ է բացվում։ Կա ֆինանսական հնարավորություն, եւ եթե ժամանակի ընթացքում ինչ որ նոր հայտնագործություն կա կամ տեխնիկայի կամ տեխնոլոգիայի առումով ինչ որ նորամուծություն կա, արդեն այդ ֆինանսական միջոցների օգնությամբ լուծում են բնապահպանական կամ շրջակա միջավայրին հաստատված վնասները, որ այսօր չեն կարողանում դրանալ։ Սա ընդունված պրակտիկա է։ Սա մի իրականություն է, որ մեր հետ առնչություն չունի, մեր հետ կապ չունի, որտեղ մենք այլ միջավայրում ենք գտնվում, եւ ասեմ ձեզ, մենք հիմա արդեն քաղում ենք այն պատուգները, որոնք հետևանք են 2000-ականների այդ ձերասած էքստենսիվ հանքարդյունաբերության շահագործման, որովհետև ըստ էության, եթե տնտեսական առումով մի քիչ հաշվարկներ կատարեք, Հայաստանի Հանրապետությունում հանքարդյունաբերության զարգացման հեռանկարները այդքան էլ լավը չեն կամ դրական չեն, ինչի նկատի ունեմ։ Նկատի ունեմ, որ բոլոր դեպքերում հանքարդյունաբերության դեպքում, եթե դուք չունեք ներսում, երկրի ներսում համապատասխան մետալուրգական ձեռնարկություն եւ վերջնական միջև արդյունքի ստացման այդ պրոցեսը չեք կարողանում իրականացնել, այսինքն պղինձի կամ մորիդենի հանքանյութի վերամշակում միջև վերջնական արտադրանք,
Եթե դուք չեք անում, ուրեմն դուք կարիք ունեք արտահանելու այդ հումքը, իսկ դա մեծ տրանսպորտատար է, այսպես ձևակերպեմ, մեծ ծախսեր է պահանջում, և Հայաստանի դեպքում, երբ որ մենք ունենք փակ սահմաններ, պատկերացնում ենք, ասենք Մեղրից կամ Քաջարանից կամ Կապանից, այդ հանքանյութը պետք է հասցվի Երևան, Երևանից հետո Փոթի, Փոթից հետո եւ այլն, Այսինքն մենք ուղիղ կապի հնարավորություն չունենք, միջնորդավորված է տեղափոխություն, և շատ դեպքերում այդ տեղափոխման ծախսը ինքը ազդում է նաև հենց մրցակ գնողունակության վրա։ Եվ 2000-ականներին, երբ որ համաշխարհային շուկայում էական փոփոխություն եղավ, երբ որ նավթի գների աճի հետ մեկտեղ նաև ընդհանրապես հանքահումքային արտադրանքի գինը բարձրացավ, մեր մոտ ոնց որ թե այդպիսի ցանկությունը շուտ ընդդիրը փոխվեց, և նպատակահարմարությունից ելնելով որոշեցին, որ հնարավորինս չափ մեծ քանակությամբ արդյունահանում իրականացնեն։ Եվ ես շատ լավ հիշում եմ այդ ժամանակվա պատասխանատուների հայտարարությունները, որ քանի դեռ համաշխարհային շուկայի գները բարենպաստ են մեր հանքարդյունաբերության զարգացման, եկեք հնարավորինս չափ առանց հաշվի առնելու բնության և շրջակա միջավայրի ազդեցությունը մենք սկսենք էքստենսիվ եղանակով շահագործում ապահով։ Եվ ես ձեզ ասեմ, եթե 2000 թվականին արտահանվում էր հանքանյութ մոտ 180,000 տոննա, այսօր արդեն հասցվել է 29 միլիոն տոննայի, 2003-2004 թվականին դրանք արդեն 11 միլիոն տոննային, ներող կնեք 1,800,000 տոննա, 2002 թվականին։ Եվ մենք շարունակում ենք այսպես էքստենսիվ արտահանում, և ոչ մի տեղ սա համարում ենք կարևոր ամենամեծ վտանգը, որ կա, ոչ մի տեղ չկա հաշվարկ այս արտահանման ծավալների այսպիսի տեմպերը, ինչ բնապահպանական կամ շրջակա միջավայրի վրա ինչ ազդեցություն են թողել։ Սա համար առաջի խնդիրն է, որ մենք ունենք մեր բոլորիս առջև կանգնած, որտեղ արդեն աղետը զգացվում է, հենց Սյունիք է գնում դեպի Քաջարան, Կապան և Քաջարան այդ տարածքում, այնտեղ փոչամբարները դարձել են դանդաղ գործող ռում, ցանկացած պահին նրանք ուղղակի կարող են ավելի մեծ աղետի մեջ հասցնել, քան նույնիսկ ասենք կամ դրա հնավասար ատոմային զենք, որովհետև այն, ինչ որ այնտեղ կատարվում է, որևէ հաշվարկի ենթարկված չէ, որևէ տեխնիկա, տեխնոլոգիական կամ ֆինանսական խնդիր այդտեղ, հաշվարկ այդտեղ չկա։ Այսինքն մենք առաջնահերթություն որպես ընդունում ենք այսօրվա վիճակը, մեզ այսօր պետք է շահագործել, մենք այսօր շահագործենք, իսկ վաղը միսօր ինչ կլինի, այդ դա ոչ մեկին չի հետաքրքրում, իսկ հանքարդյունաբերության մեջ որպես ռազմավարություն այսօր ընդունված հենց ապագա սերունդների մենք ինչ ենք թողում խնդիրը, աշխարհում այդպես է ընդունված, ցավոք սրտի մեր մոտ այդպես չի, որպես լավագույն օրինակ բերեմ, և հետո էլի առիթ կունենեմ շարունակել, ասենք Թեղուտը վերցրեք, հիշում եք ինչ կատարվեց Թեղուտի հետ, ինչպիսի վնապահպանական քաղաքացիական շարժում կար, որպեսզի Թեղուտի շահագործումը ընդհանրապես չիրականացվի, և ինչպես էր մեզ մատուցվում կամ ինչպես էր ներկայացնում Թեղուտի այդ հանքավայրի շահագործումը, մի երանելի ծրագիր էր, ամեն մի քառակուսի մետր կամ սանտիմետր օգտագործելուց հետո այդտեղ ծառատնկում կլինի, կանաչը կվերականգնվի, ուրեմն աշխատատեղեր ստեղծվեն, մարդիկ որևէ խնդիր չեն ունենա, շրջակա միջ բնակավայրերը կարող են այդտեղ աշխատանքի ընդունվել։ Հիմա Թեղուտը 2 տարի ինտենսիվ ձևով շահագործում է, մոտավորապես 5 միլիոն տոննա հանքանյութ է արտահանվում այնտեղից, և կարծում եմ դուք երեք տեղյակ, եթե տեղյակ չեք, արդեն բնապահպաններն են ներկայացնում, որ ծառատունք չկա, անտառովակի քանդվում է, կտրտվում է, աշխատատեղերի առումով որևէ խնդիր չի լուծի, և այն մարդիկ շրջակա միջավայրի գյուղական համայնքի ներկայացիչները, ովքեր նաև շատ ինտենսիվ պայքարում էին բնապահպանների դեմ, այսօր արդեն կոտրած աշտակի առջև են կանգնած, իրենք էլ արդեն հասկանում են, որ խապվել են, և սա մեր Հայաստանի Հանրապետությունում իրականացվող այդ հանքարդյունաբերության, քաղաքականության ամենաբացասական երևույթը, որպես կարող եմ գնահատել։ Պարոն Բաբայան, ընդրեմ դուք Եղդաշինքի մոտեցումները ներկայացնեք և թիրախավորած խնդիրները ներկայացնեք, որը պարոն Խաչատրյան ներկայացրեց հիմնական ուղղությունները, Թեղուտից սկսած մինչև Սյունիք և դրա հետ կապված խնդիրները, ես խնդրեմ նաև լուծումներին էլ անդրադառնաք, ինչպես եք փորձելու այս առկա խնդիրները, թե փոչամբարների առումով, թե շրջակա միջավայրի վնասների առումով, ինչ լուծումներ եք առաջարկում, խնդրեմ։ Ես չեմ կարող չհամաձայնվել գոյություն ունեցող խնդիրների հետ, որովհետև այն շահագործման մեթոդները ու մեխանիզմները, որ կիրառվել են մինչև հիմա,
փաստացի աղետալի վիճակի մեջ են հասցրել այդ տարածքները, որտեղ այդ հանքերի արտադրությունը կա։ Օրինակ, այդպիսի, ասենք, գոյություն ունեցող 460 հանքավայրերից 27 մետաղական և 85-ը դեռ ուսումնասիրվում են, 25 գործող կոնկրետ պոչամբարներում կամ կոնսերվացված պոչամբարներում համարը 800 միլիոն տոննա պոչանքեր կան։ Ուրեմն, հիմա խնդիրը թե ոնց պետք է լուծել, մեզ անընդհատ ասվել է, թե կամ հասարակությանը համոզվել է, որ մենք ստեղծում ենք աշխատատեղեր, դուք ունեք բարենպաստ հնարավորություն աշխատելու, գործատեղեր և այլն, բայց իրականության մեջ այդ ամեն ինչ բերեց սերունների համար աղետի, իսկ ինչ լուծումներ ունենք մենք, լուծումները հետևյալն են, որ պետք է օգտագործել կամ օգտվել զարգացած երկրների փորձից։ Ամբողջ աշխարհում նա չի, որ Հայաստանը բացառություն է ու հանքարդյունաբերության պատճառով։ Օրինակ, այս ձևի խոշոր արտադրողներ, ոնց որ Կանադան, Ամերիկան, Ավստրալիան, ամենամեծ արտադրություն տվողներն են, ուղղակի պետք չի նոր հեծանիվներ հորինել ու ամերիկաներ բաց այդել, կարել է նրանց փորձը վերցնել, կարել է նրանց հետ հաղորդակցել, կարել է այդ համագումարներին, որտեղ այս հանքարդյունաբերողները հանդիպում են և քննարկում են, պետք չի գնալ ու ներկայացնել, որ մենք շատ գայթակղիչ ենք որպես նպաստավոր տեղ, որտեղ կարելի է գալ ու անպատասխանատու փորել, քանդել ու փոչամբարներ թողել ու ոչ մի ձևով չպատժվել կամ չհատուցել։ Ես նույնիսկ այդ հատուցել բառն եմ ծանր տանում, որովհետև ըստ էության ավիրված բնապահպանական տարածքները դու տարիներով չես կարող վերականգնել, դա դարերով նույնիսկ չես կարող վերականգնել, մանավանդ մեր նման փոքր երկրի։ Մենք Ռուսաստանի պես անծայրացիր երկիր չենք, որտեղ կարել է ինչ-որ մի տարածք այսպես թողել ու գնալ, կամ չգիտեմ, լավ, չանադառնանք այդ խնդրին, պետք է ուղղակի վերցնել զարգացած երկրների փորձը, հաղորդակցվել նրանց հետ, ներկայացնել այն նպաստավոր պայմանները, եթե իրենք ինվեստիցիա անեն կամ ներդրում անեն, ինչ կշահեն։ Հիմա վերջերս մարտին ասացին, որ ռոյալթի 80%-ով իջացնում են, որպեսզի հանքարդյունաբերողների համար նպաստավոր կամ շահեկան պայմաններ լինի գործունեության։ Բայց միևնույն ժամանակ որևէ մեկը չի վերահսկում, թե այդ հնարավորությունը կամ 20%-ի ֆորան, որ տալիս է պետությունը, ինչ ձևով պիտի օգտագործի կոնկրետ հանքարդյունաբերողը կամ արդյունաբերող, այսինքն ինքը այդ 20%-ով պետք է ձեռք բերի նոր տեխնոլոգիաներ, որով որ պետք է կանխի այդ չարաղետ բաները, թե ոչ, ես բիզնեսի մարդ լինելով մեծ սիրով կընդունեի նման պետության կողմից շռայլությունը, բայց միևնույն ժամանակ պետությունը ոչ մի պարտավորություն չի դնում կամ օրենքով ոչ մի ձևով սահմանված չի, թե այդ ֆորան, որ քեզ տրվում է, դա քո շահույթի բաժինը մեծացնելու համար է, թե դա հետագայում ինվեստիցիա անելու համար է, ու այդ պարտավորությունների ու անպատասխանատվության միջավայրում իհարկե շահեկանը ցանկացած օտար երկրյա կամ նույնիսկ ինչի օտար երկրյա տեղացի բիզնեսմենի համար, որովհետև մենք բոլորս էլ գիտենք, շահույթ հետապնդելը, ցանկացած ձեռնարկության հիմնական և գեր նպատակը շահույթ հետապնդելն է։ Պետք է հասկանալ միևնույն ժամանակ, որ հանքարդյունաբերությունը ինքն իր գործունեության ցանկացած երկրում ինքը ունի բնական աղետներ բերելու հնարավորություն կամ պայմաններ, մենք դա բոլորս էլ գիտենք, դու բնության բնական պայմանները փոխում ես, նոր ռելեֆներ ես ստեղծում, նոր թափոններ ես ստեղծում, վերջը դու փոխում ես բնության ամբողջ կոնցեպտը, տրամաբանական է, որ պետք է հետևանքներ լինեն, բայց կանխատեսելի հետևանքներ պիտի լինեն, կանխատեսելի այնքանով, որ պետական վերահսկողությունը, որը օրենքների բացակայության պատճառով մենք չգիտենք, կա թե չկա, իրականում չկան օրենքներ, որ կարգավորում են դա, մենք բոլորս էլ դե լավ գիտենք, նույնիսկ ես վերջերս, ես ուղղակի քաղվածքի ձևով վերցրեցի, այսպիսի մի հայտարարություն են անում, թե գոյություն չունի հումք հանքարդյունաբերության մեջ քաղաքականության և ռազմավարություն, այսինքն թե ուր ենք գնալու, իրենք նախարարությունը հայտարարում է այսքան տարի հետո, դա սարսափելի միտք է,
Հայտարարում են, որ շրջակա միջավայրի կառավարման ոլորտում բաց թողումներ ունեն։ Դա գիտեք, ոնց որ նույն բանը ասել ապրիլյան պատերազմի ժամանակ, մենք բանը պատերազմի 80-ականների զենքերով, դուք արդեն 25 տարի է պետության, արդեն նոր սերունդ է եկել, որ այդ աղետները կրում է իր մեջ։ Այսինքն, չգիտեմ, տարբեր հիվանդություններ, որոնք որ ջրի, հողի միջոցով արդեն փոխանցվել են օրգանիզմի մեջ կրում են։ Հետաքրքիր մի բան ասում, ասում եմ, պատասխանատվություն ներդրումների ներգրավման պակասի պատճառով։ Այսինքն ներդրումների համար նպաստավոր պայման, եթե նույնիսկ ասում եք, այդ ֆորաներն էլ տրվում է, միևնույն է, դա գայթակղիչ չի այս երկրում, որովհետև նոր ասվեց իմ շատ հարգելի տնտեսագետ մասնագետի կողմից, որ գիտեք, մենք ունենք լոգիստիկ խնդիրներ, եւ մենք չենք համագործակցում այնպիսի հարևանների հետ, մեր դաշնակից հարևանների հետ, ոնց որ Վրաստան ու Իրանն է, մենք չենք համագործակցում, ուղղակի չգիտեմ ինչ պատճառներով։ Եվ ամենահետաքրքիրը, ասում է, պետական երկրաբանական ուսումնասիրությունների իրականության բացակայություն, այսինքն պետությունը նույնիսկ դա ինքը ընդունում է, ախր գիտեք ինչ, ասել, որ ես մեղավոր եմ եւ սենց համեստորեն նստել, քաղաքական անպատասխանատվություն է, ուղղակի Ճապոնիայում լինեինք, այդ հերրությունից հետո վարչապետից սկսած բոլորը խարիկիրի կանեն կամ հրաժարական կտան։ Շնորհակալություն, պարոն Բաբայան։ Մենք թիրախավորեցինք կարծես այդ խնդիրները։ Ես ուզում եմ հասկանալ ըստ ձեզ, պարոնակ, մեր խնդիրները, որ բնապահպանության ոլորտում կան հանքարդյունաբերությունից բխած տարբեր գործունեություններից, դա օրենսդրական բացերի խնդիր է առաջինը, թե դա, չգիտեմ, քաղաքական կամքի կամ ընդհանրապես պետական կամքի, որովհետեւ այդ խնդիրները լուծվեն, որովհետև մենք այդ ուրեմն խնդիրների հետևանքով վաղը մյուս օրը կարող ենք խնդիրներ ունենալ Սևանում, ասենք ջրերի հետ կապված, հա, խմելու եւ այլ եւ այլ։ Օրենսդրական բացերն են այնուամենայնիվ այստեղ խնդիրները հանգարճունաբերության ոլորտում, թե զուտ հստակ այդ օրենքները կատարելու իմպլեմենտացնելու խնդիրը։ Խնդրեմ, շատ կարևոր բացիկ էսել այդ էներգետիկայի եւ պաշարների չէ նախարարության հայտարարություն, երբ որ կարդացի, հասկացի, որ մենք ճիշտ ենք եղել միշտ, երբ որ քննադատել ենք ԱՆԽ-ն այդ բնագավառի պաշտոնյաների գործունեությունը, ամենակարևոր խնդիրը, որ կա, նաև ձեր հարցերի պատասխանի մեջ, ռազմավարություն։ Այսինքն մենք ինչ ենք ուզում մեր հանքարդյունաբերություն։ Չկա այդ հարցի պատասխանը։ Եվ տարիներ շարունակ այդ հարցի պատասխանը չի էլ եղել։ Տեսեք, այն ինչ որ տեղի ունեցավ 2000-ականներին, երբ որ սկսեցին massայական այդ շահագործումը դեռևս չսկսած, ուղղակի մրցույթներ հանքերին տիրանալ, այդ բառը շատ տեղին է, մեր բարձրաստիճան բոլոր պաշտոնյաները, ովքեր այսպես թե այնպես առաջություն ունեն, մարտպետներ, նախարարներ կամ ավելի բարձրաստիճան պաշտոնյաները, միանգամից սկսեցին այդ հանքավարերի սեփականատերեր դառնալ։ Եվ ես ձեզ ասեմ, որ այստեղ գրված է երկրաբանական գործունեության հետ կապված որևէ նոր հանք չի հայտնագործվել։ Հա, այն է, ինչ որ եղել է խորհրդային տարիներին հայտնագործվել։ Այսինքն այս ժամանակի խորհրդային տարիներին այն ինչ որ հայտնագործել են, ինչ ինչ նկատառումների ձեռներով նպատակարմար չեն գտել։ Ասեք, եթե հիմա վերցնեք ամուսարը, չէ, ես շատ լավ հիշում եմ 70-ական թվականներին, երբ որ ես ուսանողի Գրիգոր Ավագյան կար, հայտնի աշխարհագրագետ, տնտեսական աշխարհագրություններ կարդում ես, այդ իր ներկայացված այն մարդկանցից էր, որ ինքը իշխանության հետ համագործակցելով լոբինգ էին անում գիտականորեն հիմնավորելու Հայաստանում, ասենք, թեղուտը աննպատակահարմար է շահագործման համար։ Նույն ամուսարը այն ժամանակ իրենք այն մարդկանցից են, որոնք պայմանավորվում են մեր երկրաբանների հետ, այսինքն պաշարը, եթե հիմա ասում են 0.1% է, իրենք ցույց էին տալիս 1% մոտ ներողություն, 0.75-ից 1% մեկտոնայի մեջ, իրենք ասում էին, որ դա այն քանակությունն է, որ խորհրդային միության պայմաններում արդյունավետ չի։ Բայց մեր մոտ հիմա 1 կռնի 0.5 կռնի 0.25 կռնի կապ մարդիկ պարզապես դարձել են սեփականատեր, եւ դրա լավագույն օրինակը Հրազդանի մետաղների մետաղական հանքավարի շահագործման են, չգիտեմ, ինչ սարսափում մտկով կանձեր, որ կարելի Երևանի ջուր մատակարարման, այս ջրախբյուրների մոտ մետաղական հանքարդյունաբերության շահագործում սկսել։ Լավ էր, գոնե հրազդանցիները միջև վերջ կանգնեցին, հետո լավ էր, որ մեզ բախտը բերեց, որ համաշխարհային շուկայում մետաղական գները անկում ապրեցին, իրականում դա էր պատճառը, և այն ընկերություններն, ովքեր պատրաստում են ներդրումներ անել, հրաժարվեցին։
Սա ամենամեծ վտանգներ է, և ես դրանից վախենում եմ, ինչ եմ ասում, վախենում եմ, որովհետև ես կամ ձեզնից որևէ մեկը, ով գնում է դեպի մեղրի, այդ կոչամբարների մոտով անցնելուց, կամ եթե մտնեք մեր տեսնեք նաև, թե արդեն ինչ խորությամբ է հումքը հանվում, ուղղակի սարսափելի տեսարաններ են, ֆիլմ ուժից, ֆիլմերից, ֆիլմերը կային այնտեղ նկարահանել, ես հիմա այնտեղ մուտացիաների մասին չեմ, Քաջարյանի տեսել եք, այդ խորը քեզ թվում է թե արդեն երկրի միջուկին են հասել, հա, իսկ այդ պոչամբարը, որ իր կանաչով, այսինքն ցիանիտի և ծմբաջրացնի այդ բանով, հա, խնդիրը նաև դա է, որ թե դա ինչքան է ներծծվել, սովետական միության ժամանակվանից դա շահագործում են այդ հանքը, ես կներեք, որ ձեզ ընդհատեցի, մի մեջբերում եմ անում, երևի ձեր մտքի շարունակությունը, ես ուսումնասիրում եմ, թե ոնց և ինչի որոշ հանքեր չեն շահագործվել սովետական միության տարիներին, ոչ թե սովետական միության ժամանակ Ուրալը կամ մեկ այլ տեղեր ավելի կամ Ղազախստանում կամ չգիտես որտեղ ավելի շատ հանքեր կա, այնտեղ նշված էր մի հետաքրքիր փաստ, հանքի պաշարների քանակը, այսինքն գոյություն ունեցող այն ժամանակվա շուկայական պայմանների համար 150 տարվա էր, իսկ այս պահի դրությամբ այդ 150 կամ 160 տարվա պաշարները, երբ որ բիզնես պլան են գրում, նշում են 10-ից 11 տարի. Ամուսնալը 10 տարի։ Այո, 10-ից 11 տարի։ Սարսափելի թիվը, այսինքն դրա ինտենսիվությունը, եթե պատկերացնեք, դա եթե դա կամ էլ պետք է չհաղորդեն, եթե շարունակենք։ Այո, այո։ Սովետական ստանդարտներով դա պետք է չհաղորդեն։ Ոչ թե մենք սովետական ստանդարտներն ենք հիմք ընդունում, ես վստահ եմ, որ իմ ընդդիմախոսը կամ տնտեսագետ իմ հարգելի մարդը նման միտք ասում, խնդիրը նրանում է, որ դա ուղղակի գողանալու պես մի բան է, շուտ խփեցիր, վերցրեցիր և գնացիր, դա ես չգիտեմ, դա կարճատեսության նաև բան է, շնորհակալ եմ։ Ինչ է խնդիրը, այնց է նույն ռազմավարական առումով, նաև այդ բնակավայրերի ապագայի խնդիրն է, որ սենց արդեն ամպոտ է, մենակ նույն Ամուսարի շրջական բնակավայրերը, այնտեղ խոսում ենք Գնդեվազի և մեկ էլ Գոր Հայքի մասին խոսենք, ինչ արինելու 10 տարի հետ։ Այդ մարդնանց սովորացնելու են, ասում են 1200-1500 աշխատատեղ, 800 մշտական, մնացած ժամանակավոր, 480 միլիոն ներդրում, հետո չգիտեմ, այդ ընթացքում իհարկե իրանք մոտորապես կրկնակի եկամուտ են ստանալու, արդյունահանման արդյունքում, նաև կապված համաշխարհային շուկայում իհարկե ոսկու գնի հետ, բայց հետո ինչ արինելու այդ նույն Գնդեվազի և ինչ արինելու Գոր Հայքի բնակության հետ։ Այդ Գոր Հայքը գոյություն ունի 200 և ավելի տարի, եթե ոչ ավելի տարի բնակավայր։ Այդ մարդիկ զբաղվել են անասնապահությամբ։ Ավելի լավ չի ընդեղ մտածել, որ ասենք նույն կատնային մի հատ համալիր կամ անասնապահական ժամանակակից ֆերմա, շատ ասենք էկոլոգապես մաքրագույն միս և կատնամթերք, խնդիրը այդպես լուծել։ Դուք լավ կհիշեք սովետական տարիներից Սիսիանում ամենախոշոր մանր եղջերավոր անասունների ֆերմաներն են, ու այդ տարածքում ամբողջությամբ այդ սարերը օգտագործում են այդ մանր եղջերավորներով, որովհետև թե բնակլիմական պայմանները մոտավորապես ալպյան զոնա էր համարվում, ու անթատ բնական արտավայրեր։ Ես ձեր հարցին կոնկրետ պատասխանելու համար, ուրեմն խնդիրը և օրենսդրական է, որ չկա այդ խիստ պահանջները, և երկրորդը իհարկե օրենքի կիրառումն է, որովհետև քանի որ պատահական չի, ես նշեցի բարձրաստիճան պաշտոնյաները, որտեղ նրանք իրենց ցանկացած տնտեսական գործունեությամբ զբաղվելուց օրենքից դուրս են համարվում, և հիմա մեզնից ոչ ոք չի կարող կոնկրետ ասել, ասենք Քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատի մասին է խոսքը, հիշում եք ինչքանով սեփական աշնորվեց, հետո հաշվարկների ցույց են տալիս մոտ 150 միլիոն դոլար էր, 2 կամ 3 տարվա ընթացքում այդ գումարը հետ բերվեց, և մինչև հիմա ովքեր են իրական սեփականատերերը, իրականում ինչքան է արդյունահանվում, իրականում ինչքան է եկամուտը, և ինչ է ընդհանրապես նշանակում այդ ձեռնարկությունը, որտեղ խոշորագույն ձեռնարկությունը, որը վերջին 2 տարվա մեջ տարիների ընթացքում հայտնվել է ծանր ֆինանսական վիճակի մեջ, շատ պայմանական եմ ասում, որովհետև եթե առաջին խոշոր հարկատուն է, հիմա 5-րդն է, թե 10-րդն է դարձել, այսինքն խնդիրը կայանում է նրանում, որ շահագործման այս եղանակը ինքը վտանգում է և բնապահպանությունը, շրջական միջավայրը, և նաև տեղի ամենակարևորը, իհարկե բնակչությանը, որևէ ուսումնասիրություն չկա, ես փորձեցի, ես 2-3 տարին ես ինտենսիվ զբաղվում եմ այդ բնակավարով, որևէ վերլուծություն չկա, ասենք ինչ ազդեցություն ունի շրջական միջավայրի վրա, ինչ ազդեցություն ունի մարդկանց վրա, և առողջապահական ինչ խնդիրներ է առաջացնում։
մոտեցումները խստացնել, թե ինչպես, խնդրեմ, պարոն Բաբայան։ Առաջին քայլը պետք է սկսել օրենքներ մշակելուց։ Երկրորդ ամենակարևոր բանը, որ անհրաժեշտ է, թափանցիկության ապահովում, հաշվետվություն եւ թափանցիկության ապահովում։ Այսինքն մենք պետք է հասկանանք, թե ովքեր են իրական տերերը։ Պետք է հասկանանք, ինչու են նրանք գրանցվել ավշորային գոտիներում։ Եվ ինչի պետքա այդ եկամուտի աղբյուրները, որոնք որ հոսում են, ինչի պետքա Հայաստանի Հանրապետության բյուջե չմտնեն, եւ ինչի պետքա թաքցվեն ավշորներում։ Ամենակարևոր բանը դա օրենսդրական ձևակերպումներն են եւ կարգավորումները։ Այսինքն հարկային բերրի մասին է խոսքը եւ միևնույն ժամանակ պատասխանատվություն առած գործունեության համար։ Ասենք ոնց որ խոսացինք, ոչ ամբարներ, մյուսներ։ Այսինքն այդ ավազակային վարքագիծը, որ եկա թալանեցի ու գնացի ու 11 տարի հետո շահագործման տևողությունը, որ նշում են, մենք ինքներս ենք հասկանում ներկա ժամանակակից տեխնոլոգիաների ժամանակաշրջանում կարելի է 5 տարում 11 տարվա գործը անել։ 2-3 ավել բուրավայ մեքենաներ ես վերում, 2-3 ավել բելազներ ես ներմուծում եւ կարողանում ես այդ հանքարդյունաբերական այդ հումքը տեղափոխել։ 5 տարի հետո կարելի է լուծարել այդ կազմակերպությունը եւ անհետանալ։ Այսինքն խնդիրը այդ ավազակային վիճակը կանխելն է, երկրորդ նրանց հարկային դաշտ բերելն է եւ ամենակարևոր հարցը նրանց ուղակի ստիպել, որպեսի պատասխանատու լինեն հասարակության նկատմամբ, որովհետեւ այդ ընդերքը Հայաստանի Հանրապետության սեփականությունը, յուրաքանչյուրիս սեփականությունը, ու մեզանից խլել, ու մեզանից մեր հաշվին, չեմ ասում հարստանալ, թող հարստանան, բայց թող պետական բյուջեով հարստանան, ինչու՞ չէ։ Եվ շնորհակալ եմ։ Կարևորագույն խնդիրը ինձ թափանցիկությունն է, հրապարակայնությունը։ Մենք իրականում ինչ որ ես չառաջացի, ոչ մեկ չենք կարող հստակ ասել, թե ընդհանրապես ինչպեսին է պատկերը։ Նույնիսկ կառավարությունը չի կարող ասել։ Համատասած եղեք, եթե կառավարությունը ինչ որ փորձի թվեր հրապարակել, դրա հակառակ թվերը կհրապարակվեն մասնագետների կողմից, որովհետև լուրջ մոտեցում, նաև վերլուծություններ այդ բնագավառում չկա։ Եվ այստեղ երկրորդը, այդ շահագործվող հանքերի շրջակա բնակավայրերի քաղաքացիների մասնակցությունն է այդ աշխատանքներում։ Աշխարհում ինչ է ընդունված, որ ցանկացած նման գործունեություն ծավալելու դեպքում անպայման պետք է հաշվի առնվի բնակության կարծիքը։ Եվ համաձայնագիր է նույնիսկ ստորագրվում, այո, տեղի բնակության։ Ի վերջո այդ մարդիկ այդտեղ ապրել են հարյուրավոր տարիներ։ Եվ գալիս է մեկը շահագործում է ինչ-որ նկատառումների ձեռներով, եւ այդ մարդկանց համար ապրելու պայմանները վերացնում է։ Այսինքն ջրի հարցը առաջանում, օդի բնապահպանական խնդիրներ են առաջանում, որը չկա մեր մոտ։ Այսինքն այս չափորոշիչները պետք է դառնան օրենքի օրենսդրորեն ամրագրված որպես նորմեր։ Եվ հիմա Հայաստանի Հանրապետությունը մի հանքարդյունաբերության հետ կապված, այսպես կոչված պատասխանատու հանքարդյունաբերության գաղափար կա աշխարհում, մենք փորձում ենք դառնալ այդպիսի ճյուղ, որպես կարող եմ ասել։ Եվ այդ համաձայնագիր կա, նույնիսկ մենք համաձայնագիրը ստորագրել ենք, այնտեղ խիստ պահանջներ կան, պահանջներից ամենակարևորը հենց օֆշորային գոտում գործելու ոնց որ մինիմալ քանդերը։ Այո, հիմա կա նույնիսկ հասարակական կազմակերպություններ եւ իշխանություն եւ հանքարդյունաբերության շահագործողներ, այսպես համատեղ մի հանձնաժողով է կառավարության։ Ինչ է տալիս դա, տալիս է դա, որ վերահսկողություն է սահմանում, թեկուզ մի կողմից վտանգավոր է, օրինակ նույն Ադրբեջանը այդ համաձայնագրի անդամ է, բայց հիմա խնդիրներ է առաջացել, որովհետեւ այդ թափանցիկության հարցը չի լուծվում, բայց դա միշտ հիմա դուրս պետք է գա, երեք դուրս է, պահանջում են իմիջայլոց, որովհետեւ այդ թափանցիկության հարց ինքը շահարկում էր այդ հանգամանքը, որ մենք այդտեղ ենք, բայց նորմալ չէր, պահանջները չէր բավարարում։ Հիմա ես չեմ ասում, որ դա փրկություն կլինի, բայց որպես մոտեցում, այսինքն նույն մենք կցանկանայինք, որպեսզի Հայաստանը դառնալով այդ համաձայնագրի անդերժեք անդամ, բայց նաև իրականացնեն ինչի համար է դառնում, այսինքն նորից դա եւ թափանցիկությունն է ֆինանսական, եւ թափանցիկությունն է գործնեության։ Այս ամենը մեր ծրագրում կարծում եմ ձեր ծրագրի մեջ կնե, որտեղ մենք 100 քայլի մեջ շատ մանրամասը բավականին երկար այդպիսի մի լայնածավալ աշխատանք է ներկայացված ծրագրային առումով, բայց այսօրվա իրականության մեջ տեսեք ինչ եմ ես նկատում, եթե այս լոգիստիկ պայմաններում տրանսպորտային
իրականացում է շահագործում, դուք տեսեք, ուրեմն ինչ պոտենցիալ հնարավորություններ ունեն մեր հանքերի շահագործումը, եթե մենք ունենանք ավելի նպաստավոր լոգիստիկ հնարավորություն, այսինքն եթե մենք ունենանք բաց սահմաններ, այսինքն որպես խնդիր այդպեսին, եւ մենք չենք սպասի, որ ասենք պղնձի գինը պետքա դառնա $6,500, հիմա $5,900 է տոննայի համար, կամ մորիբդենինը, չգիտեմ ինչքան, նոր մտածենք, գիտեք, իշկա կարելի է դեպքում ոչ թե էքստենսիվ շահագործում իրականացնել, այլ ինտենսիվ։ Հիմա ես չեմ իմանում, օրինակ նույն այդ լոգիստիկ հնարավորությունների բացակայության պայմաններում, երբ որ շահագործումա ավտոտրանսպորտային միջոցներով ամբողջ հյուսիս-հարավ ճանապարհը, արդյոք այդտեղ հաշվի առնված, որ այդ ծանրակարճ մեքենաները օրեկան, չգիտեմ քանի երթ, հա, այսինքն ես չեմ տեսնում, խնդիրը շատ եմ մանրացնում, բայց դա շատ կարևոր հանգամանք է, որտեղ այսօր երբ որ գնում եք այդտեղ, ուզում եք հասնել Սիսիան կամ Եղեգնաձոր կամ Գորիս կամ Կապան, նույնան ճանապարհ չկա, կարող ենք այսպես ասել, այնտեղ ես չգիտեմ շրջական միջավայրի ազդեցությունը ինչպիսին է, որ այդ մեքենաները տեղափոխվում են, փոշին տարածվում է, թե ոչ, ես մի քիչ շատ եմ մանրացնում, բայց ըստ էության սա կարևորագույն խնդիր է դարձել այսօր մեզ համար։ Երկրորդը, մի խնդիր կա, որի մենք մետաղականի մասին խոսում ենք, ոչ մետաղականի մասին չենք խոսում, այսօր մեծ չարիք է դարձել ոչ մետաղականը, նույն Երևանի այսօր այս փոշու վիճակը պայմանավորված է շրջակա Սևանից եկող այդ ավազի հանքերի, ու ես չգիտեմ ով է թույլատրություն տվել այդպեսին, հիշում եք այնտեղ բլուրներ էր, այդ բլուրները նաև պաշտպանի չերտեր են Երևանի համար, ժամանակին այդ բլուրները չէին շահագործում նաև դրա համար, հիմա այդ բլուրները բոլորը տվել են ավազի կամ խճի շահագործման նպատակով, եւ դրանք ամեն տարի վերանում են, եւ Երևանը դարձել է ուղակի բաց այսպես ճանապարհը դեպի Կոտայք, Աբովյան, Երևան, քամիները փոշին բերում նստում են, այսինքն նույնը վերաբերում է բոլոր հանքերին, քարերի, որտեղ որ քար են արդեն, այսինքն քար հանքերին որևէ մեկը չի հետևում, արդյոք այնտեղ այդ նորմատիվներով է կատարվում, չի կատարվում, փոշու նորմատիվը ինչքան է պահպանվում, մենք միայն խոսում ենք ասենք հարկային դաշտի մասին, ինքը ընդհանրապես ապահովում է հարկերի առումով ընդամենը 2-3% ընդամենը 23-ից ոչ ավելի, այսպես որ գնահատեք 40 միլիարդ թիվն ասում ձեր, այդ ձեր ասած թիվն, այսինքն ինչ ենք ուզում անենք, այդ 40 միլիարդը մեծ թիվ է, թե փոքր թիվ է, ընդհանրապես թիվ չի, եթե նայում ենք աշխատատեղերի առումով 9200-ը հիմա դարձել է 8500 մարդի աշխատ, դա 1% է, 1% է պակաս, այսինքն 1 100 000-ից ավելի պակաս է, հիմա այսինքն ես ավելի շատ այսպես եմ պատկերացնում, հա, ես միանշանակ դա 2000-ական թվականների այդ լիցենզիաների գրատությունների հատկացումը ձեր ասած, եւ նորից եմ կրկնում, դրա ապացույցն է, որ տեսեք ովքեր են դրա տերերը, ովքեր են դրանք աճուրտի հանում, վաճարկի հանում, Սյունիքում ասում եմ մարսպետ, Կոտայքում ասում եմ մարսպետ կամ նախկին բնապահպանության նախարար, այն մի տեղերի ասում եմ մարսպետ կամ ավելի բարձրաստիճան պետական պաշտոնյաներ, նույն տեսեք Քաջարանի պղնձամորեբենային կոմբինատ, ովքեր են սեփականատերերը համարվում հոսակցությունների մեջ, Ռոբերտ Քոչարյան, Կարեն Ճշմարիտյան, նախկին այս հիմա նախկին տնօրենը, հիմա ուրիշ մարդկանց անունն է տրվում, ինչ որ գերմանական Խրոնիմետ ընկերություն, որի իմիջիայից փակ հաշվետություններ ունի, ընդամենը Խրոնիմետ, երբ որ մտնում եք իր կայքը, այնտեղ ընդամենը գրված է այդ ընկերության անունը, ես ուղղակի շատ, ես 3 տարվա եմ ուսումնասիրություններից ելնելով մի եզրահանգման եմ եկել, որ այս հարցում ուղղակի պետք է լսել բնապահպանների, ինչքան էլ որ նրանք ծայրահեղական լինեն, հավատացնում եմ դրան, նրանք ավելի շատ սրտացավ են մեր երկրի այսօրվա շրջական միջավայրի բնապահպանության հարցերում, թողիզներ են, քան պետական պաշտոնյաները, պետական պաշտոնյաների խնդիրը շատ կոնկրետ է ձեր ասած, այսօր հնարավորություն կա, չէ, նույնիսկ ասեմ ձեզ, չէ, դա էլ չի, դա էլ չի, եթե ես իմանամ, որ նույնիսկ դա է, եթե ես նույնիսկ իմանամ, որ հարկահավաքման խնդիրը, ես կասեմ լավ, եկեք գոնե բավարարվենք դրանով, բայց ես մենք թվեր ենք ներկայացնում, այսինքն հարկի հետ կապված հարց չի լուծում, գործը աշխատատեղերի առումով հակառակը, այս տարի փաստորեն 700 հոգի աշխատատեղ կրճատվել, այնտեղ թեղուտը պրոբլեմ ուներ, այնտեղ աղթարան պրոբլեմ ունեին, այնտեղ նույն Քաջարանը պրոբլեմ ուներ, ես զգում եմ, որ մեր մոտ պետական ռազմավարական այդ ծրագիրը, որ կրկնվում է, անդադապտի ասենք չկա, եւ ես ձեզ ասեմ, նույն համաշխարհային բանկի վերլուծությունը այս վերջին որ կար հանքարդյունաբերության ոլորտի կայունության ռազմավարության գնահատում, իրենք միջառուց էս բոլորը սենց վերհանել են, որպես խնդիր դրվել է օրակարգում, բայց լուծման առաջարկությունները կան, բայց վերջնական չեն, մենք պետք է կարողանանք այդ խնդիրները, որ տեսնում ենք, դրա լուծումները գտնենք, բայց ես գտնում եմ, որ այսօր լրացուցիչ
նոր հանքավայրի շահագործում, սա էլ մեր ծրագրի մեջ կա։ Ինչ որ հզորությունների մեծացում, տեսեք ինչ եմ ասում ես ձեզ, 22 միլիոն տոննա հանքանյութը արդյունահանվել 2014-ին, 25 միլիոն, 26-8 միլիոն ավելի ճիշտ, 2015-ին, 29 միլիոն, 2016-ին։ Ես ուզում եմ հասկանալ Հայաստանի ինդեքսը, Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ի վիճակի դա մարս է։ Ես սարսափելի թվեր են, հասկանում եք։ Պարոն Խաչատրյան, երբ որ աճան էին հաշվում այդ ժամանակ հանքարդյունաբերության ոլորտի, ես հիշում եմ, եւ մինչեւ 2009 թվականները եւ այլ այդ ճգնաժամը անգների անկումը, ասում էին, որ աճ ունենք այս ոլորտում, բայց ներկայացնում էին միայն, այսինքն փողի ծավալը, այսինքն մենք ունենք աճ, քանի որ աճել է միջազգային գները, ֆիզիկական ծավալները չէին աճել հանքարդյունաբերության այդքան մեծ, բայց երբ որ արդեն ուրեմն ճգնաժամից հետո էին ներկայացնում, հատկապես 2015-16 թվականների առումով, իրենք ներկայացնում էին աճը ֆիզիկական ծավալը. Այսինքն աճել է հանքարդյունաբերության արդյունահանման ֆիզիկական ծավալները, բայց զուտ փողի տեսանկյունից շատ քիչ էր աճը։ Խնդրեմ, լուծումների տեսանկյունից ձեր մոտեցումները։ Ճիշտ ասած, լուծումների մասին էլ քիչ առաջ խոսեցինք, օրենսդրական եւ նաեւ քաղաքասարակություն, բնապահպաններ, կոնկրետ բնիկներ, ովքեր որ ապրում են այդ հանքերի տարածքում, մենք քիչ առաջ նշեցինք նաեւ, որ այն մարդիկ, ովքեր որ զբաղված են հանքարդյունաբերության ոլորտում, աշխատող բնակության 1%-ն չեն կազմում։ Պետք է նաեւ նշել, որ մենք, եթե նույնիսկ այսպես շարունակվի, հանքարդյունաբերության ոլորտում անհրաժեշտ ժամանակակից տեխնոլոգիաներին տիրապետող մասնագետների խնդիրներ կունենանք, որովհետև այն մարդիկ, ովքեր որ այս պահի դրությամբ տեխնոլոգներ են եւ այլն, նրանք կներեք սովետից եկած մարդիկ են։ Ես երեկ մի հաղորդում էի նայում Ալավերդու կոնկրետ Վալեքսի հետ գործարանի հետ կապված, ուրեմն եկել են ռուսներ եւ չինացիներ, որոնք առաջարկություն են անում այդ ծծմբի օքսիդի կանխման եւ այդ ծծմբի երկօքսիդի չեզոքացման հետ կապված առաջարկություններ են անում։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ մասնագետը, որ արդեն տարեց մարդը, երևի բացառիկ մարդ է մնացել, այդ մարդը ասում է, չինացիները փորձ չունեն, բայց առաջարկում են, ռուսները փորձ ունեն Նարելսկի նիկելում են իրագործել այս պրակտիկան, բայց գների հետ կապված եւ պրակտիկա։ Ես հասկանում եմ, որ այդ մարդիկ եկել են էքսպերիմենտ անելու Հայաստանում։ Կներեք, որ ես այդպես եմ հասկանում։ Ես հասկանում եմ, որ այդ առաջարկությունների մոդելը ոչ թե նրա համար է, որ մենք ունենք փորձ եւ բերել ենք ձեզ տալու, այլ թույլ տվեք մենք օգտվենք ձեր օրենսդրական, քաղաքասարակության ոչ ինֆորմացվածության եւ այլ թեկուզ ձեր ապագայի PR-ի համար մենք տեղադրել ենք այսինչ բան։ Հասկանում եք, սա ասենց էլեմենտար աչք փակոցի կամ թոսփ չէլա, կներեք էլ այս բառի համար, բայց չի կարելի խափել մի ողջ պետության կամ չի կարելի խափել քո սեփական ժողովրդին։ Իսկ ինչ վերաբերվում է, որովհետև մենք այս հարցը հակ քննարկենք, սա անընդհատ, ես կարող եմ միակ բանը շեշտել ու վստահ կարող եմ ասել, չգիտեմ, երևի պարոն Խաչատրյանը իմ հետ կհամաձայնվի կամ չի համաձայնվի, ես կարծում եմ, որ հանքարդյունաբերությունը ինք իր ձևով եւ չափով տնտեսագիտական տեսանկյունից, էլի ասենք, ինքը չունի այն տեմպը, որի հաշվին Հայաստանի Հանրապետությունը վերել կապրի եւ միանշանակ, խնդրեմ, եւ այն ոլորտը չի, որ մենք պետքա դա որպես թիրախ վերցնենք եւ դա լոբինգ անենք, այսինքն ամբողջ աշխարհին կամ ինվեստորներին համոզենք, որ եկեք մեր մոտ ինվեստիցիա արեք, փողեր ներդրեք, դուք ունեք սենց ապահով կամ նպաստավոր ֆինանսական, տնտեսական հարկային այսինչ բեռեր եւ արեք։ Իսկ այն, որ մենք հանքերի տերեր են մարդիկ են, որոնք որ հովանավորյալներ են, այդ նաեւ գիտեն ինվեստորները, որոնց համար դա արդեն թափանցիկության բացակայություն է, այսինքն բիզնես ինվեստորի համար դա արդեն ռիսկ է։ Նա ինքը չի մտնի մի տարածք, որտեղ ինքը գիտի, որ իր փայատերը պետության կողմից հովանավորվա, եւ կարա երկու ժամվա մեջ օրենքի մեջ տարի փոփոխությամբ, չգիտեմ, աղետալի բան լիներ ինվեստորի համար։ Մենք այդ փորձերը գիտենք, տեսել ենք։
չանրադառնանք եւ այդ մարդկանց եւ այդ պրակտիկաներին։ Եվ ես կուզեի նաեւ պարոն Խաչատրյանի առաջարկած այդ տարբերակին էլ քննարկենք, որովհետեւ մենք բաց ենք թողում հանկարծունաբերություն քննարկելով, բաց ենք թողում այն հեկերի եւ այլ այո, որը հեկերը կոնկրետ, որ թույլ տրվեցին, ասես մասսայական բոլորը սկսեցին հեկեր կառուցել։ Բանկերը վարկեր էին տրամադրում ամենացածր տոկոսադրույք կոչվածներով, բայց նորից հեկերի կամ ջրի ծավալների հաշվարկները սովետական միությունից տրված չափորոշիչներով էր։ Այն ջրի թողունակությունները, որոնց վրա որ բերեցին հեկեր կառուցեցին, ես վստահ եմ, ես գիտեմ քանի հեկ ունեցողների, նրանք խաված էին, որովհետև այդ ջրի ծավալները եւ փոփոխվել էին տարիների ընթացքում, եւ այն ավազաններից, որից օգտվում էին այդ գետերը, այլևս առաջվանը չէին, որովհետև բնակչության հող օգտագործման պատճառով նաեւ այդ ռոռոկման նպատակով էր օգտագործում, ծավալների նվազման պատճառով նրանց եկամուտներն են նվազում, նրանց եկամուտների նվազման պատճառով պատասխանատվությունը բանկերի եւ հարկային խնդիրներ են ունենում։ Եմանը կարևորը, երբ որ արտոնություն էին տալիս հեկերի կառուցման ժամանակ, հետո սկսեցին վերահսկողություն սահմանել նորից բնապահպանների պատճառով կամ պահանջով, որ գիտեք, այս միկրոֆլորան կամ գոյություն ունեցող կենսաբանական այս տեսակները, ձկները, կարմրախայտ եւ այլ, որ գոյություն ունեն որոշակի գետերում, քաղցրահամ գետերի ջրերում, նրանք ձվադրման համար ճանապարհ եւ ուղիներ չունեն, դուք խոչընդոտ եք։ Նրանք սկսեցին սարքել այսպես կոչված այդ անցուղիները, բաները, որ ոչ մեկ չգնա չուսումնասիրի եւ չասես։ Գիտես, սա համապատասխանում է, թե չի համապատասխանում։ Հասկանում եք, այդ էկոլոգիական աղետ, որ ասում ենք, մենք բոլորս ինչքան էլ մենք համարենք մարդ բանական, բայց կենսաբանական այս սննդի շղթայի մի մաս ենք։ Եթե մենք սննդի շղթայի մի մաս լինելով հանդերձ, ձուկը, որը որին որ որսում էր ինչ-որ մի թռչուն, այդ թռչուն արդեն միգրացիայի ենթարկվեց։ Այդ գետի միջավայրը, որտեղ որ ձկները, չգիտեմ, սնվում էին չէ ինչ, դրա միջավայրը փոխվեց։ Եվ հետևաբար այդ ամբողջ բանը փոխվելով մենք ունենում ենք մի հատ այդ ցիկլի խախտում, այ էկոլոգիական աղետ կոչվածը։ Շնորհակալ եմ մոտեցումները ձեր ներկայացնելու համար, խնդիրների կարգավորման եւ խնդիրները թիրախավորելու տեսանկյունից, պարոնայք, եթե ինչ-որ բան կա, որի մասին մենք չխոսեցինք եւ չանդրադարձանք, ընդունում եմ դրա հնարավորությունը ունեք, կարող եք վերջից 2-3 րոպեն օգտագործել դրա համար, եթե կա խնդիր։ Ի վերջո այս ամենը հետևանք է պատասխանատվության բացակայության։ Ես իմ գնահատականը այդպես ձևակերպեմ։ Հակառակ դեպքում ասեմ մի հատ ցինց, քանի որ 3 չառաջորն էր թարմ էր, միգուցե սրա այդ կապ չունի։ Հին ֆիլմերից էին նայում հայկական, այնպես նախանձով էին նայում, Երևանն էին ցույց տալիս, տրամվայի շենքերը, գիտեք ինչ հասկացա, հասկացա, որ մեր մոտ ուզում են ուղղակի հիշողությունը վերացնել։ Այն ինչ որ եղել է Երևանում, այն միջավայրում, որ մեծացել ենք մենք տարիներ շարունակ, եւ հիմա այլ միջավայրում ենք մեծանում։ Դա արվեց 2000-ականներին, դա արվեց Ռոբերտ Քոչարյանի քաղաքականության արդյունքում։ Ես շատ ափսոսում եմ, որ չկարողացանք դրա դեմը առնել։ Իսկ նորից եմ կրկնում, ուղղակի հիշողության վերացումը տեղ ունեմ մեր մոտ։ Հիմա ես սա պրոյեկտում եմ այս բնակավարում, եւ կարող է պատահի վաղ մի սուր այդ նույն հեկերի հետ կապված, որ ասում եք, ես գնամ հարազատ վայրեր, ոչ գետը գտնեմ, ոչ այդ մարգագետինը գտնեմ, ոչ այդ մարդկանց գտնեմ, ովքեր այդտեղ ապրում են, որտեղ ես կոնկրետ այդ ամուսարի շրջապատում հիշում եմ, ամեն տարի ամռանը մենք գնում ենք այնտեղ վրանային, հենց հովիվները գնում են, հա, նույնիսկ հովի օր կար, շատ լավ հիշում եմ, թե ինչպես էին նշում, եւ բոլորը եւ սպասում են, հատկապես անասնապահությամբ զբաղվողները, որ 2 ամիս ընդամենը 2 ամիս պետք է անասուններին բարձրացնեն այդտեղ, դա հա արոտ ավար էր։ Հիմա ես մի քիչ կարող եմ շատ էմոցիոնալ էսպիսի հարցադրում եմ անում, բայց ես հասկանում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր բացակայում է դա։ Մեր պատասխանատուների ամենամեծ վատությունը, որ արել են մեզ, այն ապագա սերունդին եղած հնարավորություններից, ապրելու հնարավորություններից զրկելն է։ Հիմա մենք ընդհանրապես հիշողություններում կարող ենք խոսել եւ կարմրախայթի մասին, հիշողություններում կարող ենք խոսել եւ չգիտեմ, ամեն ինչի մասին, ինչ որ կար։ Ես վախենում եմ սրանից։ Եվ տեսեք, ձեր շատ ճիշտ հարցադրում եք անում դուք։ Այսօրվա խնդիրը լուծվում է, վերջ։
մենք վաղվա մասին մտածելու ունտունակություն չունենք, ոչ կվերաբերում է գործող իշխանությանը, վաղը միյուսօրվա մասին ընդհանրապես չունենք, ես գտնում եմ, որ այս խնդիրն է, որ օրակարգային պետք է դարձնել, նախ եւ առաջ, Հայաստանի Հանրապետության համար ճշտեր ռազմավարություն հասկացողություն, օրինակ նույն հանքարդյունաբերությունը, ես համաձայն եմ այդ գնահատականի հետ, այսինքն ինչքան է իր նշանակությունը մեր տնտեսության մեջ, եւ արդյոք այդ գինն ենք մենք վճարում, որ ինքը տնտեսությանը տալիս է, թե ավելի դավե այդ ամեն ինչը թողել այդտեղ գյուղատնտեսությանը զարգտար եւ տուրիզմ ապրեք եւ տուրիզմը, որովհետեւ տեսեք հակասական գործողություններ է կատարվում, ասում են տուրիզմը զարգացնում ենք Ջերմուկի մոտ, հիմա ես անցյալ օրը ռուսական սայթեր կամ անգլիական ամուրսար են բացում, մեկ էլ ամուրսարը առաջին ինչ է գալիս, որ դա հայտնի հանքային ջրերի Ջերմուկի տակ հանքային ջրերը, որը հայտնի է այսինչ-այսինչ հիվանդությունների բուժմամբ, դրանից ընդամենը 30 կիլոմետր գտնվող հանքավայր է, հրա տեսեք ամուրսարը ոնց է ներկայացում, այդտեղ մարդ կգա բուժվելու, ես այսպես եմ գտնում, որտեղ անպատասխանատվություն է եւ պատասխանատվության ավելի ճիշտ բացակայություն, մեր խնդիրը այն մարդկանց, ովքեր որ այս նախընտրական կարողության մեջ են եւ հիմնական իրենց նպատակն է իսկապես իշխանության փոխություն իրականացնել, այս իշխանապողությունը իրականացնելու կարևորագույն նպատակներից մեկն է նաեւ այս բնագավառը կանոնակարգեր, ուղղակի բացել, թափանցիկ դարձնել, ապագան ներկայացնել քաղաքացիներին եւ նաեւ թող քաղաքացիներն են մասնակից լինեն, ի վերջո հանրային կառավարում հասկացողությունը սա է նշանակում, այսինքն մենք ինքներս վերցնենք այդ պատասխանատվությունը մեր վրա եւ հետագայում վաղը միսօրն է չասեն, գիտեք ինչ կա, որ այդ հանքավայրը շահագործում է կամ այդ հեկը կառուցվեց, բադուկուր էիք, հիմա կարող են ասել։ Ես պարոն Խաչատրյանի պես մի sense փոքր sense էմոցիոնալ էքսկուրս եմ ես կանեմ, անցած տարի Վրաստանում Թիֆլիս քաղաքում մի հետաքրքիր բան կար, մի հին թաղամաս կար, որ վերանորոգել էին, ուղղակի ռեստավրացիա են արել, բառը ճիշտ չասեցի, ռեստավրացիա են արել ֆասադային մասը եւ հին թաղամասը որպես արժեք մատուցում էր կամ տուրիզմի խթանման համար դա նոր այցեքարտ էր դառնում կամ հետաքրքիր մարքեթինգային քայլ էր դա, վարչապետից սկսած բոլորը ներկա են եւ ողջուն են եւ այլն։ Հիմա գիտեք հետաքրքիր բանա, մի քանի օր առաջ մենք տեսանք, որ մեր հարևան երկրում 6 միլիոներորդ տուրիստին թե ինչպես ընդունեցին եւ անձան վարչապետը դիմավորեց եւ շնորհակալություն հայտնեց։ Մեր երկրում, եթե չհաշվենք, որ մեր այսպես ասած էմիգրանտ հայերը գնում եւ գալիս են, տուրիզմի ծավալները մոտարապես ասել են 1.8 թե 2 միլիոնի տիրույթում, ոչ ավել, ոչ պակաս, այսինքն ետ նրարյալ նաև այդ մարդիկ, ովքեր գնում և գալիս են, նաև, այո, հիմա հետաքրքիր մի բան ասեմ, էլի, մենք ես էկո բաների մասին խոսելուց մի էլեմենտար բան պետք է հիշենք ու ընդունենք, որ Շվեցարիան, որ ամենաշատ ատոմակայանները ունեցող, Շվեցարիան, որ ամենաշատ երկաթգծային ուղիներ ունեցող պետությունն է, ամենաշատ կիլոմետրով, քան որևէ եվրոպական այլ երկիր, նա փորձում է իր այդ ալպյան գոտիները, այդ սարերն ու խոտը որպես բրենդ վաճառելու, նա բացի պանրից եւ ժամացույցերից, որը որ բոլորիս հայտնի է, եթե բանկերի մասին չխոսենք, հետաքրքիր մի բան ասեմ, էլի, նա կարողանում է դա վաճառել, իսկ մենք ունենք այդ արժեքները, իսկ մենք այդ արժեքների մասին տեղյակ չենք, ես վստահ եմ շատերը Երևանում ապրողներից չգիտեն, թե Կողքի գյուղում, չեմ ասում եկեղեցի, ինչ հետաքրքիր վայր կա, բոլոր տեղերում, բոլոր տեղերում, եթե նույնիսկ ինչ-որ մի հնարավորություն կա գետի կամ բանի ապին, ինչ-որ մեկը վերցրել այդ գետափը, գետափը սեփականացրել է ու վարձովատալ, ես կողմ եմ, որ այդ մարդը փորձում է դրանով ինչ-որ մարդկանց նպաստավոր պայմաններ ստեղծել, զուգարանի, ջրի եւ այլն, բայց հասկանում եք, պետք է նույնիսկ դա սահմանվի օրակարգի, ես կներեք sense մի էլի պատմական բան հիշեցի, ես աշխատում եմ մի հայտնի սփյուռքայի գործարարի մոտ, մի անգամ ասես դղաս քաղցած եմ, ասում եմ որտե՞ղ կփապակեք, գնանք հանդիպենք, ասում եմ Հրազդանի կիրճում սենց բանը ճաշարաներ, խոհանոցներ կան, ասեց դղաս ես Ադոնսկովը չեմ էր դար, ասում եմ ինչի, ասում է Ադոնք
իրենց կոյուղին կծքեն կետը։ Տեսեք, սա հասկանում եք արժե համակարգի կամ մշակութային ինչ սենց անդունդ է, էլի։ Ես կներեք ավարտեմ, ես պնդում եմ, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի պատասխանատու և պետության առաջ, և պետության յուրաքանչյուր անձ մեկը մյուսի առաջ, ու ես անպատասխանատվության պայմաններում այս ամեն ինչը ծնվել, եթե պատասխանատվություն լինի կորպորատիվ գիտակցությունից սկսած, նման աղետալի վիճակ չենք ունենա և մեկը սպուսին կսիրենք և կարգենք։ Շնորհակալ եմ քննարկման մասնակցելու համար, պարոնայք, խոսեցինք, չգիտեմ, տարբեր մոդելների բնապահպանական խնդիրների տեսանկյունից և հանքարդյունաբերության տեսանկյունից, ընդհուպ մինչև Շվեցարիա, բայց ինչպես ուրեմն Շվեցարիան ուսումնասիրողներից մեկն էր ասել, ասում է, այդ մարդիկ սկսեցին հարստանալ այն ժամանակ, երբ որ հասկացան, որ ալպերը և այդ մարկագետինները և լեռները ոչ թե անեծք են, այլ մեծ առավելություն են։ Շնորհակալ եմ ձեզ քննարկման մասնակցելու համար, մեդիակենտրոնում տեղի ունեցավ քննարկում բնապահպանական խնդիրները և առաջարկվող լուծումները քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերում, մենք իհարկե անդրադարձանք հանքարդյունաբերությանը և ընդհանրապես այդ ոլորտին վերաբերող այլ պրոբլեմներ առաջացնող այսպես հարակից ոլորտների մեր բանախոսներն էին Վագն Խաչատրյանը և Հարություն Բաբայանը։ Շնորհակալ եմ ձեզ, միշտ նոր հանդիպում։